Արգելի յուրեր, գիտաժողովի մասնակիցներ, բացարձակ պետական այրեր, թույլ տվեք սկսել միջազգային գիտաժողովը։ Բացման ուղերձի խոսքով հանդես կգա Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի խորհրդական պարոն Վարան Դումանյանը։ Պարոն Դումանյան, խնդրեմ։ Բարև ձեզ, արգելի մասնակիցներ, ներկաներ, թույլ տվեք ներկայացնել Հայաստանի Հանրապետության նախագահի ուղերձը ուղղված այսօրվա միջոցառմանը։ Գիտությունների ազգային ակադեմիայի արգելի նախագահ, հարգարժան բանախոսներ, գիտաժողովի հարգելի մասնակիցներ և հյուրեր, տիկնակ և պարոնակ, ողջունում եմ այսօր մեկնարկող Հայաստանը որպես քաղաքակրթական խաչմերուկ, պատվամշակութային առնչություններ, խորագրով միջազգային գիտաժողովի անցկացումը Երևանում։ Նմանօրինակ միջոցառումները ներկայումս առավել քան արդիական, քանի որ հայկական լեռնաշխարհը և հարավային Կովկասը պատմականորեն եղել են համաշխարհային քաղաքակրթությունների հարաբերման և մշակութային համակցման յուրօրինակ խաչմերուկ և միջավայր, ու հիմա շարունակում են այդպիսի մնալ։ Հայաստանն այսօր գտնվում է բարդ պատմական ժամանակաշրջանում և ոչ պակաս բարդ իրադարձությունների կիզակետում։ Այս տեսանկյունից նման համաժողովները լավագույն հնարավորություններից են նոր երկեր և հայացակարգեր գտնելու համար, քանի որ ես համոզված եմ, գիտությունը կարող է լինել ցանկացած խնդրի, խոչընդոտի և հակամարտության հաղթահարման, ինչպես նաև զարգացման նոր հեռանկարների բացահայտման, քաղաքակրթական համերաշխության ապահովման երաշխավորված բանալին։ Գիտաժողովի արգելի մասնակիցներ, աննալների պատմագիտական դպրոցի հիմնադիր հայրերից 20-րդ դարի ֆրանսիացի խոշորագույն պատմագետ Մարկ Բլոքն իջ պատմության պաշտպանական կամ պատմաբանի արհեստը օթովային աշխատություններ գրում էր։ Ինքնին այն միտքը, որ կարող է լինել գիտության անցյալի մասին, անհեթեթ է։ Պատմության էությունը մարդն է, ավելի ճիշտ մարդիկ, ավելի ստույգ մարդիկ ժամանակի մեջ։ Եվ ապա նշում, ներկան չհասկանալը անցյալի չիմացության անխուսափելի հետևանք է։ Բայց թերևս ներկան էլ ապարդյուն է անցյալը հասկանալու ամեն ջանք, եթե ներկայի մասին ոչինչ չգիտես։ Այս տրամաբանությանը համաձայն ես վստահ եմ, որ գիտաժողովը լիարժեքորեն ծառայելու է մեր և տարածաշրջանի երկրների պատմության, մշակութային և քաղաքակրթական ժառանգության խրթին ներջերի գիտական հետազոտության և ուսումնասիրության միջոցով մեր ներկայի, առօրյայի աշխարհակրթական իրողություններն առավել սթափ ընկալելու և գնահատելու կարևոր գործիք։ Լիահույս եմ նաև, որ գիտաժողովի ընթացքում կլինեն ծրագրային և բովանդակային զեկություններ, որոնք առնվազն հնարավորություն կտան առավել բազմակողմանի դիտարկել մեր պատմության և մշակույթի արհեստներն, ինչպես մեր հարևանների, այնպես էլ համաշխարհային քաղաքակրթական արժեքների հետ։ Հարգելի ներկաներ, ավարտելով խոսքս, ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել գիտաժողովի բոլոր կազմակերպիչներին ու բանախոսներին նման կարևոր նախաձեռնությամբ հանդես գալու և միջոցառման օրակարգում խիստ արդիական թեմաների ընտրության համար։ Մաղթում եմ արդյունավետ ստեղծագործական քննարկումներ և հաջողություններ։